Կարգապահ վարորդներ ունենալու երթևեկության անվտանգության կոռուպցիոն ռիսկերը նվազագույնի հասցնելու նպատակով ոստիկանության նախաձեռնությամբ տարեսկզբին փոփոխվեց վարորդական իրավունքի վկայական ստանալու կարգը։ Մասնավորապես ավելացան քննական թեստերի հարցաշարերը, յուրաքանչյուր տոմսի 10 հարցին ավելացավ ևս 10։ Անցողիկ շեմը հաղթահարելու համար քննության մասնակիցը պարտավոր է ճիշտ պատասխանել առնվազն 18 հարցի, որի համար նախին 15-ի փոխարեն տրվում է 30 րոպե ժամանակ։ Էապես հա ազդեցություն չունեցավ օրնապահ վարորդ թի ներդրման գործում, քանի որ այստեղ հարցաշարերի մեջ ընդամենը քանակն ավելացել, իսկ հարցաշարի բովանդակությունը չի փոփոխվել։ 2022 թվականին երևի թե առաջին երրորդամսյակում արդեն կունենանք նոր հարցաշարը, որը եթե չհասկանալու մոտ 1500 հարց է օրնակելու։ Քնության մասնակիցը պետք է ապացուցի, որ կարող է վարել նաև քաղաքային երթևեկության պայմաններում, եթե նախկին կարգավորմամբ ավտոդրոմում ընդամենը 9 վարժություն կատարելով հնարավոր էր վարորդական իրավունք ստանալ, ապա հիմա գործնական քննությունն ընդունվում է միայն երթևեկելիս։ Եթե քննության ընթացքում պահանջվող գործողություններից առնվազն 10-ը մասնակիցը կարողանվի ճիշտ կատարել, ապա քննությունը գնահատվում է դրական։ Նախաձեռնողներ ասեմ, ավտոդպրոցներ ասեմ, թե վարել սովորեցնողներ ասեմ, Երևանի ավտոդրոմի նմանությամբ ստեղծել էին տարածքներ, ավտոհրապարակներ, կահավորել նույն նշաններով գրեթե եւ սովորեցնում էին վարել, այսպես չակերտավորացած անգիր։ Իրական պայմաններում քննություն հանձնելու դեպքում անվերահասկելի է պարզապես, թե վարորդի թեկնածուն քննության ժամանակ, ասենք օրինակ, հոծ գծի վրայով անցավ, ենթարկվեց ճանապարհային երթևեկության նշաններին, թե ոչ։ Պաշտոնատար անձը, այսպես ասած, ավելի շատ հնարավորություն ունի քաղաքացուն օգնելու եւ քննությունը դրական կամ բացասական գնահատելու։ Իդեպ ցանկացած քաղաքացի իրավունք ունի որոշելու, թե որ հաշվառման քննական ստորաբաժանումում է ցանկանում հանձնել տեսական եւ գործնական քննությունները։ Ավտոդպրոցներից մեկի տնօրեն Արտաշես Ստեփանյանը արդարացի չի համարում, որ Երևանում քննություն հանձնողները պետք է վարեն, օրինակ, Դավիթ Բեկի փողոցում, որտեղ երթևեկությունը դժվար է եւ խնդրահարույց, իսկ մարզերում հանձնողները ազատ փողոցներում։ Օրինակ, վերցնենք Արմավիրը, հա, Արմավիրի ՀԿԲ-ն, նա շատ լայն փողոց է, որը տանում է դեպի Սարդարապատի հուշահամալիր եւ շատ ավելի հանգիստ կլինի, բնականաբար, որովհետեւ կողային հարված վազող մարդ, ինչքանով ճիշտ կլինի, մարզի բնակչին ուղղորդենք Երևան, ասենք ոչ, միայն Երևանում պետք է հանձնես այդ գործնական քնությունը։ Ճանապարհ հատվածները, որտեղ քնությունը ընդունվում է մարզերում, կառուցված են գրեթե նույն ճանապարհային նշաններով եւ այն վարժությունները, որոնք նախատեսված են գործնական քնության համար, այդ բոլոր վարժությունները կատարելու հնարավորությունը կա։ Լսել էի մարզերից մեկում, որ հեշտ է քնություն հանձնելը, որոշեցի հերթական անգամ փորձել այնտեղ։ Զրուցակիցս վարել սովորել է Երևանի ավտոդպրոցներից մեկում, ասում է հեշտությամբ հանձնել է տեսական քննությունն ու լիարժեք պատրաստ է եղել նաև գործնականին։ Սակայն իր խոսքով հաշվառման քննական ստորաբաժանման տեսուչը կանխամտածված, անբավարար է գնահատել։ Քաղաքային վարման ժամանակ տեսուչը կարծես մտածված այնպիսի հրանքներ էր տալիս, որ ես կտրվեմ քնությունից։ Ի վերջո վարորդական վկայական ստացել է մարզերից մեկում, բայց նախ կրկնակի վարման դասեր է անցել տվյալ մարզի ավտոդպրոցներից մեկում։ Տեղեկացել էր, որ այդ ավտոդպրոցի տնօրենը նախկին տեսուչ է եւ լավ հարաբերություններ է պահպանել գործընկերների հետ։ Ասել է, թե գումարի դիմաց իր սաների համար վարորդական իրավունքներ է ձեռք բերել։ Որպես կանոն նախքան ղեկին նստելը, նախ պետք է գնալ որևէ ավտոդպրոց, տիրապետել տեսական եւ գործնական գիտելիքներին, հետո նոր միայն մտածել վարորդական վկայական ձեռք բերելու մասին։ Սակայն փորձը ցույց է տալիս, որ մարդիկ գնում կամ նվեր են ստանում վարորդական վկայական, հետո նոր մտածում կամ չեն էլ մտածում վարել սովորելու մասին։ Կան մարդիկ, ովքեր արդեն իսկ վարորդական վկայականի առկայությամբ գալիս են ավտոդպրոց սովորելու։ Եղել են դեպքեր, երբ պետական պաշտոնյաները փորձել են իրենց լիազորությունների շրջանակներից դուրս գալ, այդ կապակցությունը համարուցված քրեական գործեր կան, որոնցից մենք պարբերաբար փորձում ենք ազատվել։ Քնչական մարմիններում նման փաստերով տարին մի քանի գործ է հարուցվում։ Վերջինը ԱԱԾ-ում հարուցված եւ հատուկ քնչական ծառայությունում քննվողն է։ Պարզվել է, որ Սպիտակ քաղաքի բնակիչը, որը դասավանդել է ԴՕՍԱՖ-ում, առանց գործնական հմտությունները ստուգելու, կաշառքի դիմաց ձևական բնույթ կրող գործնական քննություններ ընդունելու եւ քաղաքացիներին վարորդական վկայականներ տրամադրելու հարցում օժանդակելու համար պայմանավորվածություն է ձեռք բերել ՃՎՈ Երևանի հաշվառման քնչական բաժնի տեսուչ Ադամ Սարուխանյանի հետ։ 4-12 անձանցից ստացել տարբեր չափի գումարներ, որոնց մի մասը պահել է իրեն, իսկ մյուս մասը առանձնապես խոշոր չափերով շուրջ 1.400.000 ՀՀ դրամը փոխանցել է
հաշվառման քննական բաժնի պաշտոնատար անձի։ Այսպիսով 2020-ի հունվարից մինչև 2021-ի մայիս ավելի քան 40 հոգի դոսաֆի աշխատակցին տվել է 70-ից մինչև 160 հազարական դրամ միայն գործնական քննությունը հանձնելու համար։ Փաստացի ճվոտեսուչը կազմակերպել է ձևական բնույթի գործնական քննություններ եւ մարտիկ ստացել են վարորդական վկայական։ Կատարված հանցագործությունները քողարկելու կաշարքի դիմաց վարորդական վկայականի տրամադրումը թաքցնելու նպատակով սովորաբար քաղաքացիները 1 կամ 2 անգամ քննությունները գնահատվել են բացասական։ Մեղադրանք է առաջադրվել 38 հանձի 4-ը հետախուզման մեջ է։ Տեսուչ Ադամ Սարուխանյանը կալանավորված է, մյուսների նկատմամբ ընտրվել է անազատության մեջ պահելու հետ չկապվող խափանման միջոցներ։ Նախաքննությունը շարունակվում է։ Հաշվառման քննական բաժնի տեսուչին մեղադրանք է առաջադրվել առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու և պաշտոնական լիազորությունները չարաշահելու համար։ Ոստիկանության ղեկավարությունը մշտական հսկողության տակ է պահում թե քննությունների ընթացքը, թե հնարավոր կոռուպցիոն դրսևորումների դեմ պայքարը։ Այդ խնդիրը կարելի ասել համար մեկ խնդիրն է այսօր։ Մասնագետների համոզմամբ նման դեպքերը հնարավոր է նվազագույնի հասցնել կամ կանխել, եթե քննական բոլոր ավտոմեքենաներում տեղադրվեն տեսախցիկներ եւ օնլայն վերահսկվի քննության ընթացքը։ Շատ ՀԿԲ-ներում չունեն քննական ավտոմեքենա, դպրոցներն են տրամադրում կամ անհատներն են տրամադրում։ Այն հաշվառման քննական ստորաբաժանումներ, որոնք չունեն քննական ավտոմոբիլներ, որոնք պետք է դեռևս կահավորվեն, դրա համար նախատեսված ժամանակացույց կա եւ ոստիկանություն միջոցներ ձեռնարկում այդպիսի տրանսպորտային միջոցներ ձեռք բերելու համար, եւ այդ գործընթացը եւս շարունակական է։ Գլխավոր դատախազության հայտարարությամբ հանցավոր ճանապարհով ստացած վարորդական իրավունքի վկայականները ոստիկանության ճվո ծառայության որոշումներով ճանաչվել են անվավեր։ Տաթևիկ Աբրահամյան, Վահանգուլոյան, Զորհապ Քարամյան, Սուր, Անկյուն։